ոնց կարամ այդ մարդուն թողնեմ, ոնց կարամ այդ մարդու հետ կյանքս չկապեի, ոնց հիմա իրա ինչ որ մի տեղը որ ցավում է, ես ոնց որ իմ մաշկի վրա զգամ այդ ցավը։ Ու պատկերացնում եմ, ասում եմ, երբ որ պրոթեզը վերցնում եմ ձեռքս ու այդ ծանրությունը զգում եմ, ասում եմ ոնց է, ես չեմ արտահայտվում իրա մոտ շատ բաներ, չեմ արտահայտվում, որ ինքը անդադ չմտածի, չասի սենց նենց, միշտ մտածել եմ, միշտ, որ տղամարդը պետք է 2-3 քայլ ավել սիրի կնոջը, քան կինը, որովհետև դա իմ կարծիքն է, ես չգիտեմ ով ոնց, բայց ես մտածում եմ, որ ընտանիքում առաջի դավաճանողը դա տղամարդն է։ Ու տղամարդը պետք է կնոջը միշտ ավել սիրի, որովհետև դա պետք է, դա տենց է։ Ու տենց էլ կար, ես զգում էի, որ իմ կյանքում ինքը ինձ ավելի շատ է սիրում, ես էլ եմ սիրում, բայց մի քանի տոկոս, մի 10-20% ինքը ինձ ավելի շատ է սիրում, մի քիչ-քիչ ես եմ սիրում։ Ու դա ճիշտ է, դա ընտանիքի թիվ 1 կանոններից պետք է, իմ կարծիքով, դա թիվ 1 կանոն պետք է լինի։